Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ։ Բարի երեկո բոլորին։ Հուսով եմ այս անսպասելի ուղիղ եթերը ձեզ կհետաքրքրի, կներեք այս միջավայրի համար, նաև տեխնիկական խնդիրների համար։ Ուղիղ եթեր եմ մտնում աերոպորտից, վերադառնում եմ Հայաստան եվրոպական գործուղումից հետո և ձեզ բազմաթիվ այլ բաներ ունեմ պատմելու։ Հիմա այս թեման ուզում եմ նվիրել կոնկրետ այս քանի օրը հետևում եմ, տեսնում եմ, թե ինչպես է նիկոլական քարոզչական մեքենան փորձում ձեզ, մեզ բոլորիս հերթական սուտը հրամցնել, առ այն, որ իբր Հայաստան-Եվրոպական Միություն հարաբերությունները հասել են ռազմավարական ստրատեգիական գործընկերության մակարդակի, այդ մասին խոսում էր արտգործնախարարի պաշտոնին նստած մարդը, այդ մասին խոսում են վարչապետի պաշտոնին նստած մարդը, բազմաթիվ այլ բարձրաստիճան պաշտոններ զբաղեցնող, բայց ոչ մի բանով դրանց չհամապատասխանող ԿՊԱ-ականներ։ Մի քանի խոսքով ուզում եմ անդրադառնալ, թե որտեղ են մեզ նորից խաբում, որովհետև խաբում են, որովհետև սուտասան են, պաթոլոգիկ սուտասան են և հիվանդագին սուտասան են և կործանարար սուտասաններ են նրանք։ Ինչևէ, մինչև բուն թեմային անցնելը ուզում եմ ասել, որ շնորհակալ եմ իմ կուսակից ընկերներին, իմ բազմաթիվ այլ հայրենակիցներին, որոնք այսօրը նշել են, իսկ այսօր նաև երկու դիտարժան, հիշարժան դատաներ է պարունակում իր մեջ։ Առաջինը դա Արցախի սահմանադրության ընդունման օրն է, և ողջունում եմ Արցախի խորհրդարանի գործունեությունը այդ այս կապակցությամբ, ինչպես նաև քաղաքական շրջանակների, իմ կուսակցության, մյուս քաղաքական ուժերի արձանագրումները այս կապակցությամբ։ Նաև այսօր Մարդու իրավունքների համընդհանուր հռչակագրի, ՄԱԿ-ի կողմից ընդունված համընդհանուր հռչակագրի օրն է։ Շատ խորհրդանշական օր Հայաստանում տիրող իրավիճակի հետ կապված, և այսօրով նաև իմ կուսակից ընկերները բազմաթիվ ակցիաներ են իրականացնել, հատկապես քաղաքական բանտարկյալների պաշտպանությանն ուղղված, Բաքվի բանտերում կալանավորված, պատանդառված մեր հայրենակիցների, Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության առիթով։ Ես այդ ամենի մասին խոսել եմ նաև Բրյուսելում, Եվրոպական պառլամենտում, ինչի մասին հաջորդ օրերին, գալիք օրերին ձեզ ավելի մանրամասն կներկայացնեմ, նաև իմ տպավորությունները, գնահատականները և ակնկալիքների մասին կխոսեմ, բայց այսօր բազմաթիվ ակցիաներ են եղել և գիշերային, և առավոտյան, և ցերեկային, և նախ և առաջ Հանրապետական կուսակցության կողմից, բայց նաև հասարակական տարբեր կառույցների, կազմակերպությունների, քաղաքական իրավունքների պաշտպանության ՀԿ-ի կողմից, այլ քաղաքական ուժերի կողմից միջոցառումներ եղել են, և կարծում եմ մենք օրը առիթը բաց չենք թողել բարձրաձայնելու մասին, բարձրաձայնելու համար թե Երևանի, թե Բաքվի բանտերում նստած մեր հայրենակիցների ճակատագրի վերաբերյալ մեր մտահոգությունների, մեր պահանջների մասին։ Ինչևէ, այսքանով հանդերձ, վերադառնանք բուն թեմային։ Նիկոլ Փաշինյանը և իր ուսապարկերը արդեն քանի օր է թափահարում են, թմբկահարում են այն մասին, որ իբր Հայաստան-Եվրամիություն հարաբերությունները հասել են ռազմավարական գործընկերության մակարդակին, դա հերթական սուտն է։ Իրենց համար այդ սուտը մոգոնելու առիթ է հանդիսացել օրերս Բրյուսելում Արարատ Միրզոյանի, Կայա Կալասի, որը ԵՄ արտաքին գործերի հանձնակատարն է, և Եվրամիության ընդլայնման հարցերով հանձնակատար Կոսի կողմից, կներեք, մի քիչ հիվանդ եմ, Կոսի կողմից ստորագրված ուրեմն մի փաստաթուղթ, որի անունը հետևյալն է, անգլերեն հնչում է հետևյալ կերպ. Strategic Agenda for the EU-Armenia Partnership between the European Union and Armenia։ Հայերենում այս փաստաթուղթը կոչվում է Եվրոպական Միության և Հայաստանի միջև ԵՄ-Հայաստան հարաբերությունների ռազմավարական օրակարգի փաստաթուղթ, կրկնում եմ, սա կարևոր հանգուցային բան է, հիմա որ սա ընկալեք, հասկանաք, մնացած սուտը ինքներդ առանց ինձ էլ կբացահայտեք։ Ուրեմն Նիկոլենք սա ծախում են որպես ռազմավարական գործընկերություն, անգլերեն դա կկոչվի strategic partnership, այնինչ ստորագրված փաստաթուղթը կոչվում է ռազմավարական օրակարգ, strategic agenda for, համար, Հայաստան ԵՄ գործընկերության, այսինքն անգամ այս փաստաթղթում, որը հասանելի է նաև արտգործնախարարության պաշտոնական կայքում, կարող եք այն գտնել և համոզվել, գրված է ԵՄ Հայաստան գործընկերության մասին ռազմավարական օրակարգ։ Այսինքն ոչ թե գործընկերությունն է ռազմավարական, այլ այդ գործընկերությունը ապահովող օրակարգը կոչել են ռազմավարական։ Կարող էին կոչել դյութիչ, կարող էին կոչել հմայիչ, կարող էին կոչել ոսկեզօծ, կարող էին կոչել խայտառակ, կարող էին կոչել աղաղակող, կարող էին կոչել ինչ ցանկացած ածականով, որովհետև դա ավելի շատ քաղաքական բրենդավորման, քան քաղաքական օրակարգում, կներեք, հայտարարություն է գնում աերոպորտում։ Հուսով եմ չի խանգարում, ուրեմն կարող էին այս փաստաթուղթը կոչել ցանկացած կերպ, որովհետև դա քաղաքական բրենդավորման, ոչ թե իրավական կացության կամ իրավական կարգավիճակի մասին վկայող փաստաթուղթ է։ Այս փաստաթուղթը կոչվում է ԵՄ Հայաստան գործընկերության ռազմավարական օրակարգ, ոչ թե ռազմավարական գործընկերության օրակարգ։ Հասկացանք տարբերությունը։ Կարծեք թե մի բառ է, մի քիչ էս կամ մի քիչ այն կողմ տանել դեկակովը չորտը, ոչ մի բան չի փոխվում, լիքը բան է փոխվում, հատկապես Եվրոպական Միության նման բյուրոկրատական, այս դեպքում պոզիտիվ իմաստով, բծախնդիր իրենց փաստաթղթերի մասով, ոչ թե մեր, բծախնդիր ուրեմն ինստիտուտի պարագայում։ Եվ այսպես մեզ խաբում են, մենք չենք ստորագրել ռազմավարական գործընկերության մասին փաստաթուղթ, Հայաստանի անունից ստորագրած մարդը ստորագրել է ԵՄ Հայաստան պրոստը գործընկերության ռազմավարական օրակարգի փաստաթուղթ։ Այսպիսի փաստաթուղթ նմանատիպ ուրիշ անունով ստորագրվել է 18 թվականի փետրվարին Լ. Սերժ Սարգսյանի օրոք, մեր ժամանակ, մեր, կներեք, միջկառավարական եւ խորհրդարանական համատեղ աշխատանքի արդյունքում, եւ այս փաստաթուղթը ընդամենը եկել է փոխարինելու այս մեկը այն նախորդին, որը նորից կրկնեմ, ռազմավարական գործընկերության մասին չէ, որովհետև անգլերեն ռազմավարական գործընկերությունը կոչվում է strategic partnership, իսկ այս փաստաթուղթը ռազմավարական օրակարգի մասին է, strategic agenda։ Потом ռազմավարական բառը զուտ քաղաքական բրենդավորման հարց է։ Հաջորդ ուրեմն արգումենտը, արգումենտ էլ չէ, փաստը, ոչ թե փաստարկը, ֆակտը այն մասին, որ Նիկոլենք մեզ խաբում են, հետևյալն է։ ԵՄ Հայաստան հարաբերությունների ողջ այս ծավալը, ինչ որ իրանք անում են, ուրեմն իրականում հիմնված է Սերժ Սարգսյանի օրոք եւ շնորհիվ ստորագրված ՍԵՊԱ-ի վրա, Հայաստան Եվրամիություն համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագրի վրա։ Դա 17 թվականի նոյեմբերն է, հիշեցնեմ ձեզ։ 17 թվականի նոյեմբերին ստորագրված, Սերժի օրոք եւ շնորհիվ ստորագրված ԵՄ Հայաստան փաստաթղթով այս 8 տարի է ԵՄ-ն ինչ մեզ օգնում է, գեոպոլիտիկան հանած, որովհետև դա առանձին նիկոլական խաղ է, Պրագա, Պրագայից առաջ Միշել, Մակրոն եւ այլն, դրա մասին շատ ենք խոսել եւ էլի կխոսենք։ Իրավապայմանագրային հիմքում բացառապես ՍԵՊԱ-ն է։ Չենք հավատում, այո, օքեյ, չենք հավատում, մտնում ենք ուրեմն արտգործնախարարության կայք, տալիս ենք պոիսկ, որոնում ռազմավարական գործընկերություն, ռազմավարական օրակարգ գործընկերություն իրանց կոդն է անունով, որտեղ ռազմավարական գործընկերությունը որ պոիսկ տաք, ԵՄ-ով ոչինչ չեք գտնի, նի խրիննա, ժողովուրդ ջան։ Օրակարգով կգտնեք այս փաստաթուղթը, որը 64 էջանոց է, 64 էջանոց փաստաթղթում 19 անգամ հղում արված ՍԵՊԱ-ի վրա, այսինքն 64 էջանոց փաստաթուղթը իր հիմքում ամենասկզբից, առաջի տողից մինչև վերջին տողը հիմքը ընդունում ինչ Սերժի օրոք եւ շնորհիվ ստորագրված փաստաթուղթը ՍԵՊԱ-ն, որը ռազմավարական գործընկերության մասին չի, դա համապարփակ եւ ընդլայնված comprehensive and enhanced partnership, ոչ թե strategic partnership agreement։ 19 անգամ այս նորաստորագիր փաստաթուղթը հղում է տալիս ՍԵՊԱ-ի վրա եւ հղում է տալիս շատ ոչ միայն ոլորտային ձևակերպումներով, այլ շատ հիմնարար, այսպես ասած, ուրեմն սկզբունքային, ֆունդամենտալ ձևակերպումներով։ Օրինակ, այսպես փաստաթղթի introduction-ի մեջ մի քանի տեղ գրած, այսինքն ներածական մասի մեջ, որ այս ստորագրված թուղթը բխում է ՍԵՊԱ-ից, այսինքն ՍԵՊԱ-ն նրա մաման ա ու պապան, սա դրա հերթական ինչ-որ բյուրոկրատական զավակն է, ինչ որ իրանք ստորագրել են։ Ավելին, ՍԵՊԱ-ն ուներ միջազգային պայմանագրի կարգավիճակ, վավերացվել էր այն ժամանակ Եվրոմիության 28 Մեծ Բրիտանիա հետը խորհրդարանների կողմից եւ Եվրոպական պարլամենտի կողմից, վավերացվել էր հայկական խորհրդարանի կողմից եւ մտել էր ուժի մեջ։ Այս ստորագրվածը փաստաթուղթը, կներեք, լույսը անջատվեց էկրանի, միջկառավարական փաստաթուղթ է, որը ընդամենը բխում է ՍԵՊԱ-ից։ ՍԵՊԱ-ում ինչ գրած է շրջանակում, դրանից տարբեր ոլորտներով ինչն է առաջնահերթ, ինչն է կարևոր, ինչն է նպատակային, այս փաստաթղթում, որը միջկառավարական փաստաթուղթ է եւ չի անցնելու, եթե չեմ սխալվում, նույնիսկ միջգերատեսչական է, մի հատ պետք է սա էլ ճշտել, էլ ավելի խուրդ է, էլի այդ իմաստով, եւ չի անցնելու որևէ ներպետական վավերացման գործընթաց ոչ Հայաստանում, ոչ Եվրամիության որևէ երկրում, ոչ էլ Եվրոպառլամենտում, աշխատանքային փաստաթուղթ է։ Լիքը կարևոր բաներ ստե գրած է, բայց ամենակարևորը, որ գրած չի, երկու ուղղությամբ գրած չի, որ Հայաստանի գործող կառավարությունը տապալել է իրականում ՍԵՊԱ-ն, տապալել է ռեֆորմները, տապալել է ժողովրդավարական առաջընթացը։ Գրած է, որ ՍԵՊԱ-ն Հայաստանի բարեփոխումների blueprint-ն է եւ road map-ը, այսինքն բանը, ճանապարհային քարտեզը եւ ուղեցույցն է, ինչը Նիկոլը 7 տարվա մեջ տապալել է իրականում բոլոր ոլորտներով։ Անգամ այդ վիզայի ազատականացման գործընթացը առաջին անգամ Եվրոպական Միությունը մեզ խոստացել է 17 թվականի նոյեմբերին եւ դա արձանագրված է ԵՄ Հայաստան Արևելյան գործընկերության, կներեք, Եվրոպական Միության Արևելյան գործընկերության գագաթնաժողովում 17 թվականի նոյեմբեր, որտեղ դա գրած է Visa Liberalization Dialogue-ի բացման անհրաժեշտության մասին, 7 տարի անց նոր ջոգել են, որ դա պետք է Նիկոլենց պատժշկայի համար, թեպետ Նիկոլենք ոչ մի գործ այդ ուղղությամբ չէին արել 7 տարի շարունակ։ Դա քաղաքական որոշմամբ սկսվել է, հիմա այդ պրոցեսն էլ են, կներեք բառիս համար, տրսնում, կներեք բառերի համար, բայց այլ բան չեմ կարող, էլի, տենց որ ավելի հասկանալի լինի ինչ են անում, այլ բան չեմ կարող ձեզ այս պահին առաջարկել, քան այդ դիպուկ, տհաճ, բայց դիպուկ բառերը, ինչպիսին մեր իրականությունը տհաճ է։ Մի խոսքով, այս փաստաթուղթը որևէ ներպետական վավերացում, որևէ երկրում եւ Բրյուսելում առանձին, որպես Եվրոպական Միության մայրաքաղաքում չի անցնելու, աշխատանքային թուղթ է։ Երկրորդ չեպեն, որ այս թղթում կա, այն է, որ մեր ազգային խնդիրների բյուրոկրատական ձևակերպումն է որոշակիորեն, որոշակի հարցերում տրված, ինչի հետ կապված Ադրբեջանը իր դժգոհությունը հայտնել է, էդ էլ Նիկոլեն շնորհքը չի, լսեք։ Էս արվել է ոչ թե Նիկոլեն սրտով, որ տենց այնպես բաներ են մի երկու բառ գրել, տենց մի երկու պուճուրիկ բան են գրել էլի մեր շահերից, իսկ իրականությունից, որ Ադրբեջանը տենց պաշտոնական արձագանքել է, այդ Նիկոլեն շնորհքը չի, Նիկոլենց մնար, այդ вообще կշպրտեին դուրս։ Այդ Եվրոպական Միության չինովնիկները, որոնք հասկանում են, թե ինչ կեղտոտ գեոպոլիտիկ խաղի հովանավոր են դարձել, մի քիչ փորձում են մի կողմից պահել կապը այս փաստաթղթերի նախորդ փաստաթղթերի հետ, որովհետև նույնիսկ 44-օրյա պատերազմից հետո ընդունված ռեզոլյուցիաներ կան Եվրոպառլամենտով, Եվրոհանձնաժողովի պաշտոնական կարծիք կա, կներեք, Բորելի այն ժամանակ կողմից հայտարարված եւ այլն, որ Ադրբեջանը ագրեսոր է, որ Լեռնային Ղարաբաղի հարցը լուծված չի, որ ռազմական հանցագործությունները 44-օրյա պատերազմի պետք է հետաքննվեն, մեղավորները պետք է պատժվեն, այս բոլոր հարցերը կար գրած եվրոպական փաստաթղթերում, դրանց մասին ես ձեզ պատմել եմ անգամ 44-օրյայից հետո։ Ուստի այս պուճուրիկ ձևակերպումները եվրոպացիք են դրել, ոչ թե Նիկոլ ենք, դրել են խի, որպեսզի տենց իրանց նախորդ թղթերից տեն շատ տարբերվող թղթեր չլինեն, դրել են, որովհետև ամենակարևորը ՍԵՊԱ-ում կա Լեռնային Ղարաբաղի հետ կապված հստակ ձևակերպումներ, որ վավերացված էր եվրոպական անդամ բոլոր ԵՄ անդամ երկրների պարլամենտների կողմից, Եվրոպական պարլամենտի կողմից առանձին եւ նրանց իրավապայմանագրային բազայի եւ իրավունքի մի մասն էր կազմում, եւ դրել են այսպես ասած face saving-ի երեսափրկման համար։ Նիկոլը face saving-ի կարիք չունի, նրա երեսը այլևս բաց է ցանկացած թուք ու մուրի համար, որովհետև այտենց թուք ու մուր, անեծք ու հայհոյանք որևէ ղեկավար էս աշխարհում չի ստանում իր հասցեին, ոնց որ Հայաստանի վարչապետին աթոռին թառած մարդը։ Իսկ Նիկոլը չունի face saving-ի կարիք, նա face այլևս չունի, եւ ընդամենը եվրոպական այն քաղաքակարգ բյուրոկրատա-քաղաքակրթական պոնտներ, այտենց որոշակի բաներ գրել, որ մի քիչ էլ հայերի տենց գեոպոլիտիկ էրոգեն զոնաների հետ մի քիչ խաղալ, որ մենք տենց մի քիչ էլ մեզ լավ զգանք էլի։ Ինչևէ, այսինքն այս փաստաթուղթը, ժողովուրդ ջան, սովորական աշխատանքային փաստաթուղթ է, անունը կարային դնեին լուբոյ անուն, լուբոյ ածական, ես իմ աշխարհի վերջի համաձայնագիր կարային դնել, ինչ ուզում եք կարային դնել, բայց դա հիմնված է 17 թվականի ՍԵՊԱ-ի վրա, դա 19 անգամ շեշտված է այս փաստաթղթում, 64 էջանոց, դա չի վավերացվելու, միջպետական համաձայնագրի կարգավիճակ չի ունենալու եւ այլն։ Այստեղից բխող հաջորդ սուտը մի քիչ ավելի թարմ է։ Այս երկու օրը Նիկոլը գնացել էր Գերմանիա եւ այնտեղ էլ ազդարարեցին, ուրեմն իբր թե ռազմավարական, just a moment, մի վայրկյան, հեսա գտնեմ։ Այնտեղ էլ ուրեմն Հայաստան եւ Գերմանիայի միջև երկկողմ գործընկերության ռազմավարական օրակարգ հաստատեցին, նորից եմ կրկնում, երկկողմ այս դեպքում, ոչ թե ռազմավարական գործընկերության օրակարգ, այլ երկկողմ հարաբերությունների ռազմավարական օրակարգ։ Կարային գրեին ինչ ուզում եք, նորից եմ կրկնում։ Ես իմ այստեղ որևէ սահմանափակում չկա քաղաքական ֆանտազիայի եւ բրենդինգի։ Եւ հիմա էլ էս երկու օրն է մեր վրա փորձում են ծախել, որ իբր Գերմանիայի հետ էլ հասանք ռազմավարական գործընկերության մակարդակ։ Ինչու եվրոպական երկրները Հայաստանի հետ այդպիսի մակարդակ չեն ֆիքսելու։ Ինչու Նիկոլը, եթե այդ ՍԵՊԱ-ն վատն էր, Սերժի թողած ժառանգությունը վատն էր, այդ թվում Ղարաբաղյան խնդրի կարգավորման բանաձևը, որ ՍԵՊԱ-ում դրած էր Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի եւ պարտադիր ուժ ունեցող հանրաքվեով եւ այլն եւ այլն։ Ինչու նորը չեն ստորագրում։ Եվրոպացիք նորը սրանց չեն տալու, որովհետեւ ռազմավարական գործընկերություն ենթադրում է, որ ոչ միայն, կներեք, Հայաստանը պետք է Եվրոպայի քամակը բռնի, այլ նաև Եվրոպական Միությունը ռազմավարական գործընկերության պարագայում պետք է Հայաստանի քամակը բռնի, որ մեջք մեջքի լինեն, որ տենց պինդ լինեն, իրար օգնեն, ոչ թե մենակ Հայաստանը Եվրոպական Միության գեոպոլիտիկ շահերը սպասարկի, այլ նաև հակառակը լինի։ Եւ հակառակը փողով չի, այդ 270 միլիոն եվրոյա այդ սուտի խոստացված 2.1 միլիարդն է, կներեք։ Ռազմավարական գործընկերությունը չի ենթադրում փողային հարաբերություններ։ Դա փողի մասին չի։ Ոնց ասեմ, ոնց որ ընկերությունը, ոնց որ դուք ընկեր ունենաք, ընկեր, հարազատ, ձեր ծոցի ընկեր ունենաք, որը փողի մասին չի, որը բարոյականության մասին է, որը ձեր արժեքների մասին է, ձեր մանկության ընկերը, ձեր կամ ուսանողական ընկերը, կամ բանակի, կամ կյանքի, կամ թաղի ձեր կողքին կանգնած է, ոչ թե փողի խաթր ենթադրվում է, հա։ ճիշտ է, որովհետև ճիշտ է առանց փողինն է։ Այդ նույնը ռազմավարական գործընկերությունն է։ Ռազմավարական գործընկերությունը երկու պետությունների կամ միջպետական միավորման եւ պետության միջև ենթադրում է անշահախնդիր երկարաժամկետ կյանքի ճանապարհի ուղղություն։ Եվրոպական միությունը դա Հայաստանին չի տալու, որովհետև չի պատրաստվում պահել մեր համապատասխան Ք-ով սկսվող տեղը այնպես, ինչպես որ պահում է Հայաստանի այսօրվա ռեժիմը Եվրոպական միության համապատասխան տեղը, այսինքն այդ մասը շատ-շատ կարևոր է ֆիքսելու, որ եվրոպացիք մեզ դա չեն տալու, որովհետև չեն պատրաստվում լծվել, ի տարբերություն մեր ընկերների, լծվել վիզ դնել մեր խնդիրների, մեր պրոբլեմների լուծման համար։ Եվ սա շատ-շատ կարևոր տարբերություն է դա հասկանալու համար։ Կան մենք այդպիսի խնդիր չենք տեսնում ռազմավարական գործընկերության առումով, երկարաժամկետ առումով այդպիսի բան տեղի չի ունենալու։ Եվրոպացիք մեր համար վիզ չեն դնելու, այսպես ասեմ, այս միանգամից փակենք։ Դրա համար էլ մեր վրա ծախելու է Նիկոլը տարաբնույթ ածականներ, բայց հիմքում քիչ է մեր թողած ժառանգությունն է, քիչ է մեր թողած պայմանագրային բազան է, որևէ նորություն այստեղ չի լինելու։ Մեր վրա ծախելու են փուչիկներ, ոնց որ հիմա տենց PR են անելու վիզաների ազատականացման հետ կապված գործընթացը, թեպետ պարզ է, չէ, որ հայկական կողմը այսօրվա իր կարողություններով ունակ չի որևէ նորմալ գործ անելու այդ ուղղությամբ եւ այլն եւ այլն։ Նորից ասեմ, այդ նույն վիզաների ազատականացման հարցը 7 տարի առաջ է, կներեք, 7 տարի առաջ պետք է սկսվեր, մենք դրա հիմքը դրել ենք, 18-ին Նիկոլը եկել է ու ոչ մի բան չի արել։